Մայրաթորի լուսարարապետ Տերմուշեղ եպիսկոպոս Բաբայանի ձեռքում Աստվածամուխ Սուրբ Գեղարդն է։ Մայրաթորի գանձատնի ծրբությունն արդեն 6-րդ տարին դուրս է բերվում և հանդիսավորությամբ Սուրբ Հովհաննես Մկրտիչ, Սուրբ Վարդան Մատուռ Մկրտարան տարվում։ Հայրապետական սրբատար կոնդակով հայոց առաջին լուսավորիչներ Սուրբ Թադեոս և Բարդուղիմյոս առաքյալների հիշատակության օրը հրճակված է նաև Սուրբ Գեղարդի ուխտի օր։ Այս տարի տոնը նշվում է դեկտեմբերի 4-ին։ Տարին մեկ անգամ դուրս բերվող սրբությանը մարդիկ ակնածանքով ու հավատքով են մոտենում։ Թե ինչքանով կդրսևորվի իրազորությունը մեզանից ակախված։ Եվ ամեն մեկս քրիստոնյա լինելով պետք է ճանաչենք մեր արմատները։ Եվ երբ որ մոտենում ենք սրբություններին, գիտակցաբար մոտենանք։ Չմոտենանք, որովհետև բոլորն են մոտենում, մոտենանք զորանալու նպատակով։ Մոտենալ խորհրդով, մոտենալ աղոթքով ու կարծում եմ յուրաքանչյուր մարդ, ով որ մոտենա մաքուր ու պարզ հոգով, բնականաբար իր աղոթքները տեղ կհասնի։ Տիրամուխ Սուրբ Գեղարդը հայոց աշխարհ է հասել Թադեոս առաքյալի շնորհիվ առաջին դարում։ Մինչև 13-րդ դար այն պահվել է տարբեր վանքերում, իսկ 13-ից 18-րդ դարերում Այրիվանքում, որն ի պատիվ Սուրբ Գեղարդի, հետագայում կոչվել է Գեղարդավանք։ Մայրաթոր Սուրբ Էջմիածին հասել է 18-րդ դարում, ժամանակի հայոց կաթողիկոս Սիմեոն Երևանցու ջանքերով, որտեղ էլ պահվում է ցայսօր։ Այն օրվանից, երբ դարձել է հավատքի նվիրական առարկա, չի դադարել հրաշքներ գործելուց։ Այսօր թեև մենք առարկայապես չենք տեղեկանում, թե ինչպիսի հրաշքներ են գործվում Սուրբ Գեղարդի շնորհիվ, սակայն երբեմն լսում ենք վկայություններ, թե ինչպես տարբեր անձեր Գեղարդի առջև կանգնելով, աղոթք անելով, այս կամ այն խնդրանքը Գեղարդի միջնորդությամբ Տիրոջը մատուցելով բժշկություն են ստացել և կամ փարատվել է նրանց հոգեկան ցավը։ Տոնական պատարակը Տեր Զաքարիա ծայրագույն վարդապետ Բաղումյանը մատուցեց։ Իր քարոզում հայր Սուրբը առաքյալների կյանքի ու նահատակության պատմությունը ներկայացրեց։ Ամենքիս համար վերանորոգության և մշտապես ուղափառ դավանանքի խոստովանության օր է այսօր, ու չնայած ժամանակներն ու արժեքները փոխվել են, բայց անխախտ է Տիրոջից փոխանցված ճշմարիտ հավատը։ Ուստի Սուրբ առաքյալների բարեխոսությունը հայցելով, մեր սերն ու հավատարմությունն ենք վերահաստատում հայոց եկեղեցու նկատմամբ, ասաց հայր Զաքարյան, մաղթեց, որ Գեղարդի հրաշագործ ներկայությունը լինի ամենքիս կյանքում։ Մատուռ Մկրտարանում մեկտեղված բազմաթիվ հավատացյալներ Սուրբ Նշանը համբուրելու, նրազորությունն ու օրհնությունն առնելու հնարավորությունն ունեցան մինչև երեկոյան ժամերգություն։ Եթերն մեր Իսուս Քրիստոս, եղիցի ընձեզ, ընդամենեսյանսը, ամեն։